Շատ լավ։ Եփեսացիներ ուղված նամակի 3-րդ գլխից պետք է ուսումնասիրենք այսօր։ Եփեսացիր սուրթ 3-րդ գլուխ։ Ամբողջ 3-րդ գլուխը այսօր պետք է ուսումնասիրենք միասնաբար։ Ուրեմն 3-րդ գլուխ 1-ից մինչև 13 համարն ենք կարդում, որից հետո կշարունակենք մեր ընթերցումը։ Սրա համար ես Պողոսս, Հիսուս Քրիստոսի բանտարկյալը, ձեզ հեթանոսներիդ համար, եթե լսել եք Աստծո շնորհքի տնորինման մասին, որ ինձ է տրված ձեզ համար, թե ինչպես է այդ խորհուրդը նա ինձ հայտնությամբ ցույց տվեց, ինչպես նախապես համարոտակի գրել եմ ձեզ, որը երբ կարդաք, կհասկանաք իմ տեղյակ լինելը Քրիստոսի խորհրդին, որն ուրիշ ժամանակաշրջաններում մարդկանց որդիներին ցույց չտրվեց, ինչպես այժմ հայտնված է իր սուրբ առաքյալներին ու մարգարեներին սուրբ հոգու միջոցով, թե հեթանոսները Քրիստոսի մեջ ժառանգակիցներ պիտք է լինեն, նույն մարմնից և խոստման մասնակիցներ ավետարանի միջոցով, որի սպասավորն եմ ես, Աստծո շնորհի պարգևի համեմատ, որին ստրվեց նրա զորության ներգործությամբ։ Ինձ, որ հետինն եմ բոլոր սուրբերից, այս շնորհքը տրվեց, որպեսի հեթանոսների մեջ ավետարանեմ Քրիստոսի անքննելի հարստությունները, և որպեսի բոլոր մարդիկ տեսնեն ու իմանան, թե ինչ է այն խորհրդի հաղորդակցությունը, որ աշխարհի սկզբից թաքնված էր Աստծո մեջ, որ ստեղծվեց ամեն ինչ Հիսուս Քրիստոսով, որպեսի այժմ եկեղեցու միջոցով Աստծո բազմատեսակ իմաստությունը հայտնի լինի երկնային տեղերում եղող իշխանություններին և զորություններին, ըստ նրա հավիտենական նպատակի, որ նա կատարեց մեր Տեր Քրիստոս Հիսուսի միջոցով, ում միջոցով և ում հավատալով մենք համարձակություն ունենք և վստահությամբ մուտք Աստծո մոտ, ուստի աղաչում եմ, որ չթուլանաք ձեզ համար իմ կրազնեղությունների պատճառով, որ ձեր փառքն է։ Մի պահաղոթենք Աստծո խոսքի համար, որպեսզի Տերը բացատրի մեզ իր խոսքը։ Տեր Հիսուս, քո առաջ խոնարհվում ենք, մեր Փրկիչը, մեր Աստվածը, խնդրում եմ առաջնորդես այս պաշտամունքը, խնդրում եմ մեր մեջ այն հոգին տաս, որ քեզ պետքա ճշմարտացիորեն երկրպագենք, և խնդրում եմ քո խոսքերդ այսօր մեզի հասկացնես, միտք տաս ըմբռնելու և զորություն տաս ապրելու քո խոսքովդ։ Առաջնորդիր մեր կյանքը, առաջնորդիր այսօր պաշտամունքը, քեզ ենք հանձնվում, Փառքիդ համար ենք խնդրում, ամեն։ Այս նամակը, այսինքն Եփեսացիս թուղթը, Պողոս առաքյալի նամակն է, որ նա գրեց բանտից, երբ որ նա հռոմում էր բանտարկված, ինչպես նա գրում է, կապված հեթանոսների համար, Հռոմի բանտում էր նա, թեպետ նա բանտում էր, բայց նրա ուղերձի մեջ բանտի կամ բանտային հոտ չկար, կապանքների հոտառությունը չի գալիս, այլ օրհնության և հույսի պատգամ ենք տեսնում այս ուղերձի մեջ։ Երրորդ գլուխը ավելի լավ հասկանալու համար, սիրելիներ, մեզ հարկավոր է երկրորդ գլուխը ընթերցել, այսինքն կոնտեստը տեսնել, երկրորդ գլուխը, որից հետո շարունակվում է երրորդ գլխի այս բացատրությունը, որպեսզի ավելի լավ հասկանանք ինչի մասին է խոսքը։ Առաքյալը գրում է, որ Տերը իրեն հայտնել է, ցույց է տվել հայտնությամբ Աստծո խորհրդի մասին, որը եկեղեցին, թե ինչպես է հայտնել, չի ասում, բայց Տերը հայտնել է առաքյալին, որպեսզի եկեղեցու խորհուրդը բացահայտի և մեզ սովորեցնի։ Եկեղեցին, որ կազմավորված է թե հեթանոսներից և թե հրյաներից, եկեղեցին, որտեղ ազգային խտրականություն չկա, աչառություն չկա հրյաների կամ հույների կամ հեթանոսների միջև։ Անցյալում կարդում ենք, որ այս խորհուրդը գաղտնի էր, թաքնված էր շատ մարդկանցից, բայց Տերը հայտնեց այս խորհուրդը առաքյալի ձեռքով։ Եկեղեցին մի կառույց է, մի տնտեսություն, որ բոլորը համազոր են, բոլորը հավասար են, բոլորը արտոնյալ են, սա մի տնտեսություն է, որտեղ, որի գլուխը Տեր Հիսուս Քրիստոս ինքն է, և որի խորհուրդը Աստված հայտնեց իր սուրբ առաքյալների և մարգարեների միջոցով։ Եկեղեցին, որի հիմքը, որի ֆունդամենտը կառուցված է և հիմնված է առաքյալների և մարգարեների վարդապետության ուսմունքի վրա։ Եվ հեթանոսներ ավետարանի միջոցով ժառանգակիցներ են կարդացինք Քրիստոսի մեջ և խոստման մասնակիցներ։ Չմոռանանք, որ մենք տեղեկանում ենք Աստծո բազմատեսակ խորհուրդները իր ավետարանի միջոցով, իր խոսքի միջոցով։
Եվ այսպես կարդացինք, որ ավետարանվեց հեթանոսներին։ Երկրորդ համարում առաքյալը գրում է, որ Աստծո շնորհքի տնօրինությունը կամ տնտեսությունը իրեն է հանձնարարված կամ հանձնված այս խորհրդի մասին խոսել և հայտնել եկեղեցիներին։ Եվ այս տնտեսության սպասավորն եմ գրում է Պողոս առաքյալը 7-րդ համարում։ Սպասավոր, ծառայող, ծառայելու այս տնտեսության համար, որը եկեղեցին է։ Հրեաները, ովքեր ունեին օրենքը, ուխտերը, հայրերը, խոստումները, որպես մի ընտրյալ ազգ, ում սկզբից Տեր Իսուս այցելություն արեց, մենք գիտենք, որ հրեաները մերժեցին Տիրոջը և խաչեցին նրան։ Երբ որ Տեր Իսուսը եկավ իրեններին, երբ որ մերժվեց իրենների կողմից, ինք իր երեսը ուղեց դեպի հեթանոսած աշխարհը, դեպի հեթանոսները։ Ու ամեն բաները, որ ի սկզբանե կար ու լսեցին հրեամարդիկ, այն թաքնված էր, այսինքն եկեղեցու խորհուրդ այն ծածկված էր, Աստծո մեջ ծածկված էր, Հիսուս Քրիստոսով այդպես են կարդում։ Ու հիմա եկեղեցու միջոցով հայտնարպես հայտնի դարձրեց, դարձյալ Հիսուս Քրիստոսի ձեռքով, ու Աստծո հավիտենական նպատակն էր, որպեսզի այն ծածկված լիներ և իր որդու միջոցով ի հայտ գար, 9-11 համարների մեջ տեսանք սա։ Ում միջոցով, այսինքն Քրիստոսի, և ում հավատալով համարձակություն ունենք և վստահություն ունենք մուտք գործելու, մուտք ունենք Աստծո մոտ, 12-րդ համարի մեջ տեսանք։ Ուրեմն եկեղեցին դա ոչ թե հրյաներից բաղկացած կամ ոչ թե Իսրայելն է խորհրդանշում կամ Իսրայելի թագավորությունն է, այլ եկեղեցին նոր ժողովք է, նոր միություն, հավատացյալների խումբ, որ հունարեն բառը եկեղեցին կոչում է էկլեսիա, այսինքն աշխարհից դուրս կանչվածների ժողովք, կանչվածների ժողովք։ Եվ եկեղեցին առաջացավ, մենք գիտենք, որ Տեր Իսուս Քրիստոսի հարությունից հետո, Սուրբ Հոգու գալստյան ժամանակ այն առաջացավ, Գործ Կարագիլոց 2-րդ գլխից կարող ենք տեղեկանալ։ Առաջին Կորինթացին ուղված 12-րդ գլուխ 13 համարի մեջ առաքյալը գրում է, որ բոլորն էլ նույն հոգով մկրտվեցին, բոլորը նույն հոգուց խմեցին, այսինքն թե հրյա, թե հեթանոս, այսինքն եկեղեցին մի կառույց է, որտեղ ազգային խտրականություն չկա։ Քրիստոսի հոգևոր մարմինն է, որի գլուխ հենց ինքը Տեր Իսուս Քրիստոսն է։ Իսկ Պողոս այս հայտնության համար որպես ծառա, որպես սպասավոր կանչվեց այս տնտեսության համար, որ ծառայի այս տնտեսությանը եկեղեցին, այստեղ ծառան կամ տնտեսը կամ սպասավորը ոչ թե այստեղ պաշտոնի հարց է հովվական կամ սարկավակի կամ երեցական, այլ ծառայության հարց է, հենց այս խորհրդի տնտեսության համար, որպեսի սպասավորություն անի, սա մարդկանց կողմից նշանակված պաշտոն չէր, ոչ էլ մարդկային տաղանդներով ոշտված ձիրքերն ու կարողությունները ցուցադրող մի մարդ, այլ Աստծո շնորհքն էր, որ հայտնվեց Պողոս առաքյալին։ Գրում է, որ հետինն են բոլոր սուրբերից, առաքյալ այսպես է գրում։ Այս շնորհքը տրվեց ինձ, որ ավետարանվի կամ ավետարանեմ հեթանոսներին մեջ, և նա սպասավոր եղավ այս գործի մեջ, և որի համար էլ կապված էր բանդում։ Առաքյալի կոչումը կամ սպասավորության այս նպատակը նախ և առաջ ինչն էր։ Առաջին հերթին, որպեսի կորսված հոգիներին ավետարանվեր, բարի լուրը փոխանցվեր նրանց, և երկրորդ հերթին եկեղեցուն այս ճշմարտությունների մեջ աճեցնել, եկեղեցիները հաստատվեին և աճեին և շինություն լիներ եկեղեցիների մեջ։ Առաքյալը գրում է, որ հեթանոսներին ավետարանեմ Քրիստոսի անքննելի հարստությունները։ Ավետարանեմ Քրիստոսի անքննելի հարստությունը։ Ինչ է Քրիստոսի անքննելի հարստությունը։ Սիրներ, սա նյութական բարելավումները չի։ Քրիստոսի անքննելի հարստությունները այն օրհնություններն են, որ Քրիստոսի մեջ է պահված։ Եվ հավատացյալները դրանք ձեռք է բերում։ Հավատացյալները դրանք ձեռք են բերում։ Սա մատերիալը չի, սա նյութը չի։ Մենք օրհնված ենք, մենք հարուստ ենք որպես Աստծո որդիներ Քրիստոսի անքննելի հարստությամբ։ Այն մարդը, այն մեղավորը, որ հավատքով Տիրոջն է դառնում, ապաշխարությամբ դառնում է Աստծո որդի, ինքը վարկյանական դառնում է միլիոնատեր հոգևորապես, մեծը հարուստ է դառնում։ Եվ կամաց-կամաց իր հոգևոր կյանքի ընթացքի մեջ սկսում է պեղել, հայտնաբերել այս գանձերը,
դուրս բերել այս գանձերի հարստության նշանակությունը սկսում է կամաց-կամաց հասկանալ։ Կյանքի հոգևոր ճանապարհորդության ընթացքում է սկսում հասկանալ, թե որքան հարուստ եմ ես, որքան հարուստ ես դու, որքան հարուստ ես դու, որ Տեր Հիսուս Քրիստոսին ունես։ Ովքեր որ այլ շարժարիտներով են եկեղեցի հաճախում կամ եկեղեցում ծառայում կամ միգուցե տարիներով եկեղեցի են գալիս, իրենց ծառայությունը բերում, բայց նրանց դրդապատճառը կամ շարժարիտը նյութն է, մի օր պետք է անակնկալի առաջ կանգնեն, պետք է հիասթափության առջև կանգնեն, որ տեսնեն, որ եկեղեցին դա նյութական բարելավման տեղը չի, եկեղեցին հոգևոր օրհնություններով բավարարվելու տեղն է, Քրիստոսը պեղելու, Քրիստոսով հարստանալու տեղն է։ Իրոք, որ սա մեծ հարստություն է, և ժամանակի ընթացքում սկսում ենք այս հարստության գանձերի նշանակությունը, ճոխությունը հասկանալ և վայելել։ Կարդացինք, համարձակություն ունենք և վստահություն մուտք Աստծո մոտ։ Եթե նայենք ինչ ենք, ուր հասանք, որտեղ ենք, որտեղ հասանք, աղքատ, մեղավոր, մեղքերի և հանցանքների մեջ թաղված կարդում ենք երկրորդ գլխի մեջ, բայց հիմա այս փառավոր, այս ճոխությանը մասնակից եղանք, տնկակից եղանք կամ ժառանգակից եղանք։ 12-րդ համարը, որ կարդացինք, ում միջոցով և ում հավատալով մենք համարձակություն ունենք և վստահություն մուտք Աստծո մեջ, կարծես թե հիանալի կերպով առաքյալը վերջացնում է, կարծես թե ամբողջացնում է այս խորհրդի մասին խոսելը, այն հիանալի խորհրդի, որ եկեղեցին է և համառոտ բացատրությամբ իր լսարանին է մատուցում։ 13 համարից կարդանք, սիրելներ, 13 համարը ուստ յաղաչում եմ, որ չթուլանաք ձեզ համար իմ կրած նեղությունների պատճառով, որ ձեր փառքն է։ Շարունակենք 14-ից մինչև 21 համարներն էլ կարդալը։ Այս պատճառով ծնկի է միջնում մեր Տեր Հիսուս Քրիստոսի հոր առջև, որից ամբողջ ընտանիքը թե երկնքում և թե երկրի վրա անվանվել է, որ իր փառքի ճոխության համաձայն ձեզ շնորի իր հոգու զորությամբ ամրապնդվել ներսի մարդու մեջ, որ Քրիստոսը հավատով բնակվի ձեր սրտերում, որ դուք սիրով արմատացած և հաստատված լինելով բոլոր սուրբերի հետ միասին ի վիճակի լինեք ըմբռնելու, թե ինչ է լայնությունն ու երկարությունը, խորությունն ու բարձրությունը, և ճանաչեք Քրիստոսի սերը, որ ամեն հասկացողությունից վեր է, որ լցվեք Աստծո ամեն լիությամբ, արդ նրան, ով կարող է խիստ արատությամբ մեր խնդրածից կամ խորածից շատ ավելի անել, ըստ այն զորության, որ գործում է մեր մեջ, նրան փառք եկեղեցում, Քրիստոս Հիսուսով բոլոր դարերում, հավիտյանս հավիտենից, ամեն։ 13-րդ համարից տեսնում ենք, որ առաքյալը գրում է ծնկի է միջնում Հայր Աստծո առաջ, Տեր Հիսուս Քրիստոսի հոր առաջ, ծնկում եմ ես, սա սիրելներ չի նշանակում ամեն աղոտ քանելուց հավատացյալը պետք է ծնկի գա, սա սրտի դիրքորոշման հարց է, արդյոք մենք Աստծո առաջ ծնկած ենք, մեր հոգևոր քայլվածքը, մեր հոգևոր ապրումները Հայր Աստծո առաջ ծնկած, խոնարած դիրքորոշման մեջ ենք թե ոչ։ Սա է, ես իմ ապրած կյանքով, ես մշտական, սա գիտեք ամեն ժամանակվա, մի անգամվա ժամանակ, մի անգամվա համար չի, ընդմիշտ ես ծնկած եմ Հայր Աստծո առաջ, ծնկի եմ գալիս և աղոթում եմ, հարատև դիրքորոշման հոգեվիճակ է սա։ Եվ շարունակության մեջ Պողոսի աղոթքն ենք տեսնում, և եթե համեմատենք այս աղոթքը կամ երրորդ գլխի այս երկրորդ հատվածը համեմատենք Եփեսացիներին ուղված նամակի երկրորդ գլխի հետ, կտեսնենք հսկա տարբերություն, սարեր ձորերի տարբերություն ենք տեսնում, որովհետև երկրորդ գլխում գրված է, դուք հանցանքների և մեղքերի մեջ մեռած եք, աղքատ եք, խայտառակ վիճակի մեջ եք, բայց ինքը ձեզ կենթանացրեց, և կենթանության արդյունքում այս փառավոր հաղթանակին և այս փառավոր ժառանգությանը ժառանգակից եղանք։ Սա է եկեղեցու դիրքը, ուր էինք, որտեղ հասանք, հսկա տարբերություն ենք տեսնում։ Եվ այս հարստության և ճոխության երկնային տեղերում հոգիների փառավոր ժառանգության գրավականն ենք տեսնում։ Ինչ մեծ փառք, ինչ մեծ օրհնություն է, սիրելիներ։ Պողոսի աղոթքի մեջ տեսնում ենք հետևյալը, երրորդ գլուխ 14 համարում, ծնկի եմ գալիս Տեր Հիսուս Քրիստոսի հոր առջև,
Սա նշանակում է թե առաքյալը, թե բոլոր սուրբերը եւ բոլոր Աստծո որդիները Աստծո համար որդի են եւ Աստված նրանց համար հայր է հանդես գալիս։ Ինչու՞, որովհետեւ մենք տնկակից ենք, մեկ ենք, ժառանգակից ենք Քրիստոսի հետ, որով նա որպես որդի եկավ, եւ մենք էլ որպես Քրիստոսի հետ տնկակից եղբայրներ, Աստված մեզ համար որպես հայր է հանդես գալիս։ Իսուս Քրիստոս որպես որդի եւ մենք էլ նրա հետ որդիներ ենք Աստծո առաջ։ Բոլոր փրկյալները թե երկնքում եւ թե երկրի վրա համարվում են նրա ընտանիքը եւ գրված է բոլորս նրանով ենք անվանվում։ Ամեն բան երկնքում նրանից է, թե հրեշտակները, թե երևելի կամ աներևույթ բաները եւ բոլոր հոգիները Հայր Աստծո ձեռած գործերն են եւ անվանվում են նրա անունով, որովհետեւ մենք սիրելիներ Աստծո ընտանիք ենք համարվում։ Որպես ընտանիք նրա անունով ենք անվանվում։ 16 համարի մեջ կարդացին գրված է. «Իր փառքի ճոխության համաձայն ձեզ շնորհի իր հոգու զորությամբ ներսի մարդի մեջ ամրապնդվել»։ Ներսի մարդը, որ ավելի կարևոր է սիրելիներ, ներսի մարդը մարդու հոգեկան վիճակի մասին է խոսքը, մարդու հոգին է։ Աստված ամենակարող եւ ամենահարուստ թագավորն է։ Նա կարող է իր զորությամբ օրհնել քեզ։ Նա կարող է օրհնել քեզ իր ճոխության չափով։ Իր զորությամբ օրհնել։ Սա նյութականի մասին չի, այլ ներսի մարդու ամրապնդման համար է։ Որպեսզի հոգևոր մարդը զորանա, հոգևոր մարդը ամրապնդվի Քրիստոսի մեջ, ավելի հաստատվի, որ Քրիստոսը հավատով բնակվի ձեր սրտերում։ Այստեղ չի նշանակում ապաշխարության մասին, այսինքն կորսված էր, փրկվեցիր։ Քանի որ փրկված ես, թող Քրիստոսը քո սրտիդ կենտրոնում լինի։ Երբ որ մեղավորը դարձի է գալիս, ապաշխարությամբ Աստուն է դառնում, խոստովանելով իր մեղքերը, ընդունելով Քրիստոսի քավչարար արյունը իր վրա, այդ ժամանակվանից մարդը վերածնվում է, փրկություն է ձեռք բերում Քրիստոսով։ Սա Աստծո շնորհքն է։ Բայց ոչ բոլորն են, որ ամրապնդված են ներսի մարդու մեջ։ Բայց ոչ բոլորի սրտերի մեջ է, որ Հիսուս Քրիստոսը ներբնակվում առատությամբ։ Որովհետև մեր սրտի սենյակներում, մեր սրտի անկյուններում, մեր սրտի դարակներում երբեմն մենք տեղ չենք տալիս, որ Տեր Հիսուս Քրիստոս ազատ ման գա, իր թագավորությունը տարածի։ Որոշ անկյուններ, որոշ սենյակներում ուզում ենք մութ մնա, նրանով չենք ուզում լուսավորվի։ Դրա համար ասում է, թող ներսի մարդը ամրապնդվի եւ Տեր Հիսուս Քրիստոսը բնակվի ձեր մեջ, ձեր սրտերի մեջ։ Մարդու սիրտը մարդու հոգևոր կենտրոնն է, մարդու կենտրոնն է ներկայացնում։ Եվ մենք ուզում ենք, որ Տեր Հիսուս գա, որպես այն հավատացյալները, որ կարողանանք Աստծո փառքի համար ապրել, ներսի մարդով ամրապնդվել, ծառայել, արդյունավետ ծառայություն ունենալ։ Աստուն փառք բերենք, պետք է Քրիստոսը մեր սրտերի մեջ բնակվի։ Եվ ինքը ավելանա, ինքը առատանա մեր սրտերի մեջ։ Այս աղոթքը, սիրելիներ, ասեցինք, փրկության համար չի, այլ հաստատվելու համար է սա, ամրապնդվելու, որպեսզի կարող լինենք բոլոր սուրբերի հետ, այսպես ենք կարդում, չէ՞, բոլոր սուրբերի հետ ընդհանրական, այսինքն եկեղեցու հետ ըմբռնելու։ Գիտեք, մեր ըմբռնումը, մեր հասկացողությունը կապված է, թե որքանով ենք մենք Քրիստոսով ավելացած, որքանով է Քրիստոս քո սրտիդ մեջ բնակվում, որքանով ես թույլ տալիս կամ տեղ տալիս, որպեսզի իր թագավորությունը հաստատվի եւ ոչ միայն տարածվի քո սրտիդ մեջ եւ քո կյանքիդ մեջ։ Որպեսզի կարողանանք բոլոր սուրբերի հետ, հոգեոր կյանք անհատական կյանք չի, սիրելիներ, բացի անհատական փրկության կյանքից, մենք պետք ունենք ընդհանրական հաղորդակցության, ընդհանրական ըմբռնումի, բոլոր սուրբերի հետ ըմբռնելու։ Սա գիտեք ինչից է գալիս, որովհետև ոչ բոլորն են ըմբռնում, թե ինչպեսի խորություն, ինչպեսի բարձրություն, ինչպեսի լայնություն եւ երկարություն է պարունակում Քրիստոսի սերը։ Որքան որ Քրիստոսը ամրապնդվի մեր մեջ, որքանով որ մեր ներսի մարդը ամրապնդվի եւ Քրիստոս առատանա մեր կյանքերի մեջ, այնքանով կարող ենք ըմբռնել բոլոր սուրբերի հետ, ինչ է լայնությունը, ինչ է խորությունը, ինչ է երկարությունը, ինչ է բարձրությունը։
Եվ Պողոս Առաքյալը սրա համար աղոթք է անում Եփեսացի հավատացյալներին։ Եվ անշուշտ ոչ միայն այս ուղերձ, այս նամակը ուղղված է Եփեսոսի հավատացյալներին, այլ նաև մեզ 21-րդ դարի քրիստոնյաներիս։ Որպեսզի ավետարանի խոսք կենթանի լինի մեր մեջ, ապրի խոսքը մեզանում, ով ոչ միայն կարդանք ու ոչ միայն լսենք, այլ ամրապնդվենք, ներսի մարդը ամրանա, հաստատվի։ Իսկ Կողոսացի 2-րդ գլուխ 16 համարի մեջ առաքյալը գրում է. «Թող Քրիստոսի խոսքը արատորեն բնակվի ձեր մեջ»։ Քրիստոսի խոսքը արատությամբ քիչ չէ, սակավ չէ, շատ թող բնակվի։ Քրիստոսի խոսքը արատությամբ բնակվի։ Եթե մեկը ծարավ է սիրելիներ, մի կում ջուր խմելով իր ծարավը չի հագեցնի, արատությամբ կվազի աղբյուրին կխմի։ Ով ծարավածներ, գրում է Եսայան, ջուրերին եկեք, ովքեր որ ծարավ են, կարատանան Քրիստոսի խոսքով։ Եվ հավատացյալների առօրյա կյանքը, նրանց հոգևոր կյանքի ապրումներից տեսնվում է, թե որքանով են նրանք ծարավ։ Արդյոք ինչպես եղջերուն փափագում է ծարաված այդ եղջերուն աղբյուրներին, այդ գետի հոսքին, մենք այդպիսին ենք, թե ոչ։ Ծարավ կա, թե ոչ։ Եթե ծարավ չկա, հոգևորապես մենք տկար և հիվանդ վիճակների մեջ ենք, գուցեև։ Իսկ եթե սկսում ենք արդել, փափագել, ձգտել, ապա քինման մեջ ենք ուրեմն։ Սա նաև նշանակում է մշտական վստահություն ունենալ տիրոջ վրա, միշտ նրան վստահել, հենվել նրան, միշտ նրան վստահում ենք, թե ոչ։ Եվ ներսի մարդու ամրապնդվելը Քրիստոսի ավելացման ներբնակությամբ շնորհիվ է զգացվում։ Եթե ուշադրությամբ հետևեցիք 14, 16, 17 համարներին, որ կարդացինք, երրորդ գլխի, այստեղ կարծես թե երրորդության ուղղված աղոթք ենք տեսնում։ Այսինքն Պողոս Առաքյալը աղոթք է անում Եռամեկ Աստծուն, որտեղ հիշում է Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն։ Գրված է, Հոր առաջ ծնկի եմ իջնում, կարդացինք, դրա համար ես ծնկում եմ Տեր Հիսուս Քրիստոսի Հոր առջև։ 16 համարում Առաքյալը գրում է. Սուրբ Հոգով զորությամբ ամրապնդվեք, Սուրբ Հոգով ամրապնդվեք, Սուրբ Հոգին շատ կարևոր դերակատարություն ունի այստեղ։ 17 համարում Առաքյալը գրում է. Քրիստոսը բնակվի ձեր սրտերում։ Ուրեմն ծնկում եմ հոր առաջ Սուրբ Հոգու զորությամբ ամրապնդվել և որ Քրիստոսը բնակվի ձեր սրտերում։ Այս աղոթքի օրինակը նաև մեզ է վերաբերվում։ Մենք կարիքն ունենք, որ Հայրը մեզ շնորհի իր ճոխության համաձայն այն հարստությունը, որպեսզի Քրիստոսով մեր ներսի մարդը ամրապնդվի, հաստատվի, որպեսզի մենք կարողանանք ըմբռնել բոլոր սուրբերի հետ, ճանաչել Քրիստոսի այս խորը սերը, այս անըմբռնելի սերը միգուցե։ Գիտեք, իրականության մեջ մենք չենք կարող հասկանալ, թե ինչ սեր էր սա, որ մեզի հասավ այս սերը։ Որ ոչ մի արժանիք չունեինք, սիրվելիք չէինք, բայց Աստված մեզ սիրեց, Աստված մեզ սիրեց։ Սրանում է կայանում այս խորությունը, լայնությունը, երկարությունը, բարձրությունը, որպեսզի կարողանանք հասկանալ Քրիստոսի սերը։ Տեր Հիսուսը մեծ է, ինչպես նկարագրում է այս մասին Առաքյալը 18 համարում, Տեր Հիսուսը խորն է, բարձր է, ընդարձակ է։ Ինչ են այս չափման տեսակները, որ նշեցինք խորություն, բարձրություն, լայնություն, երկարություն։ Կարող ենք ասել, որ սա տիրոջ սերն է, բայց այս չափման տեսակները, եթե ուզենանք քննել, որտեղ ասվում է լայնությունը, որպեսզի բոլոր սուրբերի հետ հասկանանք ինչ է լայնությունը, ներկայացված է Եփեսացիներին 2-րդ գլխում 11-ից 18 համարը, որ կարդանք, տեսնենք Աստծո ողորմության մասին, որ կարծես թե ընդարձակություն է ներկայացնում, լայնություն է սա։ Աստծո ողորմությունն է, որ լայն է։ Երկարությունը, որ հավիտենականության անվերջ դարերն են ցույց տալիս, որ հավատացյալները սահմանված էին անցյալ դարերից։ Դուք սահմանված էիք, կարդում ենք, չէ՞։ Անցյալ դարերից սահմանված էին։ Այդ մասին կարդում ենք Եփեսացիս առաջին գլուխ 4-րդ համար, 2-րդ գլուխ 7-րդ համարի մեջ։ Խորությունը
պատկերված է երկրորդ գլխում, արդեն շեշտեցինք, Եփեսացիս 2, 1-ից 3-րդ համարների մեջ, մենք մեղքերի մեջ թաղված ենք, այնքան խորն ենք մենք թաղված, հանցանքների մեջ թաղված ենք, Տեր Հիսուս այդ խորխորատը իջավ ինձ և քեզ փրկելու համար, այս խորությունը իջավ, տեսնում եք Քրիստոսի սիրո խորությունը ուր է հասնում, հիշում եք Սամարացի կնոջ հետ խոսելիս, Հովանու ավետարան 4-րդ գլխում, Տեր Հիսուսը, երբ որ խոսում էր Սամարացի կնոջ հետ, Եվ ասաց նրան, ովքին, եթե դու իմանաս, ով է քեզ հետ զրուցողը, խոսողը, դու նրանից ջուր կուզեիր։ Եվ ասաց, Տեր, տեսնում եմ, որ դու դույլ չունես, ինչպես կարող ես ինձի ջուր տալ, դույլ չունես դու։ Դույլը կամ ջրհան այդ տարաները մարդկային գործերն են։ Տեր Հիսուս ասաց, ես քեզ կարող եմ տալ, որ երբեք չես ծարավի։ Ես քո համար ջրհորի խորքը կիճնեմ սիրելիս, ես քո համար այդ խորքը կիճնեմ, խորխորատը կիճնեմ, միջև դժող կիճնեմ, սա էր Քրիստոսի սերը։ Բարձրությունը, երկրորդ գլուխ 6 համար Եփեսացիներին, որ մենք հարություն առանք այս վիճակի մեջից, մեռելներից, վեր բարձրացանք, սա էր բարձրությունը, որտեղ նա է, այնտեղ իրենները պիտի լինեն սիրներ, սա է Քրիստոսի սերը։ Խորությունը, լայնություն, երկարություն, բարձրություն։ Հետևաբար այս ամեն չափսերը կամ չափանիշները ցույց են տալիս Քրիստոսի գերազանցությունը, նրա գերազանցերն են ցույց տալիս, որ սփռված է այս ամբողջ տիեզերքով մեկ, լայնությամբ, երկարությամբ, խորությամբ և բարձրությամբ։ Իսկ Կողոսացիներին երկրորդ գլխում Պողոս Առաքյալը գրում է, որ նրա մեջ է բնակվում, այսինքն Քրիստոսի մեջ է բնակվում աստվածության ողջ լիությունը, ամբողջությունը, դրա համար տեսնում ենք Քրիստոսի մեջ Աստծո մեծ սերը, նրա մեծ ողորմությունը։ 20 և 21 համարների մեջ Առաքյալը գրում է, «Արդ նրան, ով կարող է խիստ արատությամբ մեր խնդրածից կամ խորածից շատ ավելին անել, ըստ այն զորության, որ գործում է մեր մեջ»։ Տեսնում եք, Առաքյալը գրում է այն զորությամբ, որ գործում է մեր մեջ, սա մեծ առանձնանշնորում է Աստծո զավակները լինելը։ Որտեղ էինք, որտեղ հասանք։ Աստված մեզ ինչին արժանացրեց, որ ոչ մի արժանիք չունենք։ Մեղքերի և հանցանքների մեջ մեռած մարդիկս այս զորությանը արժանացրեց, այս հավիտենական կյանքի, այս ժառանգությանը արժանացրեց։ Անբաղդատելի է համեմատությունը։ Արդ նրան, ով կարող է, սիրելներ, նա կարող Աստված է։ Մենք պետք է հավատքով աղոթենք, դիմենք վստահությամբ և հասկանանք, որ հասկանալով, թե ինչքան մեծ և ինչքան հարուստ է մեր Աստվածը, նա կարող Աստված է։ Բամբակյան եղբայրը ժամանակին լավ էր ասում, Աստծո համար մեծ բաներ արա և մեծ բաներ էլ ակնկալի իր Աստվածանից, նա ամենակարող Աստված է, նա կարող է կատարել մեր խնդրանքը և մեր խորհածից, մեր մտածածից էլ ավելին կարող է անել, դուք ինքներդ կարող եք ձեր վկայությունը բերել, թե որ քան բաներ, որ չէիք սպասում, Աստված ձեզ օրհնեց, մեր պակասը կարող է լրացնել, մեր կյանքերը կարող է օրհնել, ուրեմն նրան փառք եկեղեցում Քրիստոս Հիսուսով, բոլոր օրդարերի մեջ հավիտյանս հավիտենից, ամեն։ Տեր օրհնի խոսքը, սիրելիներ, Տեր օրհնի մեզ յուրաքանչյուրիս, մենք ուսումնասիրեցինք Եփեսացիներին ուղղվածնամակի 3-րդ գլուխը, կարելի անվերջ ուսումնասիրել, սերտել, որովհետև Աստծո խոսքը անվերջ է, անվերջ օրհնություններ կարող ենք այնտեղից քաղել, բայց ժամանակ տրամադրենք աղոթքի, քանի որ աղոթքաժողով ունենք այսօր։